Եվ այսպես ուշադրություն հրատապ հեկատվությունենք ներկայացնում շատ հետաքրքիր է, անպայման դիտեք միջևերջ, խոսքը վերաբերվում է Գարեգինի ծախսած միլիոններին, որը բացահայտում են հենց իր եկեղեցականները, որոնց աչքի առջև Գարեգինը փող էր ծախսել և հետաքրքիր պատմություններ են շրջանառվում նրա անձնավորության շուրջը։ Եվ վերջին օրերին համացանցում տարածվում է Տեր Խորենի հարցազրույցը, որը եղել է Գարեգին առաջին կաթողիկոսի և հետո Գարեգին Բ կաթողիկոսի, ներկայիս կաթողիկոսի հետ աշխատած անձնավորություն։ Բացահայտում է հետևյալն, ասում է, ես երկու կաթողիկոսների հետ եղել եմ Նյու Յորքում, շրջել ենք խանութներում, գնումներ են կատարել այդ կաթողիկոսները, և Գարեգին առաջին կաթողիկոսը, եթե Նյու Յորքում մտնում էր գրախանութներ և այնտեղ ժամերով կարելի էր ուղղակի տեսնել, թե ինչպես ինքը գրքեր ընտրում և իր հետ բերում Հայաստան, և իր ուրախությունը կապում էր գրականության և նման երևույթների հետ, որը կտա մարդուն հոգևոր սնունդ։ Ասում է, Գարեգին Բ կաթողիկոսի հետ մի անգամ Նյու Յորքում էինք կրկին գնումներ էր անում, Գարեգին Բ կաթողիկոսը հրճվում էր իր $5,000 գնաց կոշիկի վրա, որը այդ ժամանակ, խոսքը վերաբերվում է 20 տարի առաջվա, այդ 20 տարի առաջ $5,000 բնականաբար Երևանից դուրս մարզերում, օրինակ Գյումրիում կարող էր մի հատ բնակարան գնել $5,000. Եվ Գարեգին Բ կաթողիկոսը անձամբ իրեն Տեր Խորենին, որ այս բացահայտումները անում է, և եթե ինքը Գարեգինը ունի խնդիր այս մարդու հետ, թող այս մարդուն հարցնի, թե այդպես բան եղել է, թե չի եղել։ Եվ վստահ ենք, որ եթե լիներ այդպիսի այսպես կասկածելի բան, Գարեգինը կհարցակվեր իր թիմով այս մարդու վրա։ Ասում է, երբ որ Գարեգին առաջին կաթողիկոսը իմացավ, որ ինչ-որ մուսուլման աղջիկով, որ ամուսնացել էր հայի հետ, իր ամուսնու համար փոխեց իր կրոնը և դավանեց հայ առաքելական եկեղեցուն, Գարեգին առաջին կաթողիկոսը դրա համար էր մեծ հրճվանք ապրում, ուրախություն, իսկ Գարեգին Բ կաթողիկոսը, ասում է, ինձ մեծ հրճվանքով և ուրախությամբ պատմում էր, թե ինչպես են 15,000 եվրո գումար վճարել, որպիսի ինչ-որ ֆուտբոլային հայտնի ակումբներից մեկի մերսողը, մասաժիստը Գարեգին Բ կաթողիկոսին և իր եղբորը մասաժանի։ Սրանք աղբերներով գրավել են հայ առաքելական եկեղեցին։ $15,000 մասաժներ, $5,000 կոշիկներ, այդ այն ժամանակ էր $5,000 կոշիկ, հիմա երևի արդեն $20,000 կոշիկներ են հագնում, ու այս կլանը այսօր աշխատում է եկեղեցում։ Եթե Կճոյանին բռնեցին նրա համար, որ $12 միլիոն գումար ուներ, Կճոյանը, որը ևս այս նույն այս մաֆիոս, այս թալանչի կլանային համակարգից էր, ուղղակի եկեղեցական էր, $12 միլիոն եկեղեցականի բանկային հաշվում, որը նաև վարում է Բենթլի մակնիշի մեքենա, հետո հայ ժողովուրդը ասում է, թե ինչի է մեր պետությունը աղքատ պետություն։ Փաստորեն մեր պետությունը աղքատ պետություն չի, ապրողները կարողանում են ապրել հենց ձեր հաշվին, սիրելի ժողովուրդ, համարելով, որ իրեն քրիստոնյա ժողովրդի, այսպես ասած, վեհապարներն էին, չգիտես ինչ գրող ու սև ցավ են, դա օգտագործել են իրենց սեփական կյանքի վայելքների համար և հարստության միջոց որպես, սա անթույլատրելի է։ Եվ այս անձնավորությունը, որը բացահայտումներ անում, մենք կկապվենք իր հետ ավելի մանրամասն, ավելի նոր դեպքեր բացահայտելու համար, եթե ինքը այս տեսանյութը դիտում է, թող մեր էջում նշված է մեր էլեկտրոնային հասցենիք, կարող այդտեղ կապվի մեզ հետ, սիրով կբարձրաձայնենք Գարեգին Բ կաթողիկոսին և նրա շրջապատին վերաբերող իր ունեցած ինֆորմացիան։ Պետք է ժողովուրդ իմանա, ով է իր վեհապարը, ով է իր վարչապետը, ով է եղել իր նախագահը, որ հետո ասի 30 տարի ես երկիրս վիճակից ինչի դուրս չի գալիս, հասկանա այն ժամանակ, ովքեր էին նախագահում, ոնց է պետությունը գնացել դեպի կործանման, ոնց է քրիստոնեական արժեքները գնացել կործանման, այսօր, որ հայ ժողովուրդը մեկը մյուսին չի հանդուրժում, փողոցում մարդիկ են գնդակահարվում, դա ևս եկեղեցու այս վեհապարության մեղավորությունն է, որ ժողովրդի մեջ սեր, հարգանք և հանդուրժողականություն չկա մեկը մյուսի նկատմամբ, կարծես թշնամի լինի հայ ազգը մեկը մյուսին, և ավելի վատ են վերաբերվում, քան օրինակ վատ կվերաբերվին ադրբեջանցիների հետ։ Սա հաստատ ենք ասում, երիտասարդներ են գնդակահարվում փողոցում,
Եվ սա եկեղեցու բացակայության արդյունքն է։ Գարեգին Բ.Կ. կաթողիկոսը մենք ասել ենք, որ երբևիցե հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչը չի կարող համարվել, որովհետև ինքը ժողովրդավար մարդ չէ, եւ եթե դու ժողովրդավար չես, ուրեմն բարի կամքի դրսևորում էլ չես կարող ունենալ, եւ եթե բարի կամքի դրսևորում չունես, դու պետքա կաթողիկոս չլինես։ Մենք չգիտենք կաթողիկոս ոնց են հեռացնում, մեզ այս հարցի պատասխանը շատ է հետաքրքիր, չգիտեմ, հիմնականում փոխվում է, երբ որ մահանում է, բայց մենք չգիտեմ, ոչ ենք սպանելու սրան, իհարկե ոչ, պես պետքա խաղաղ ճանապարով ինքը հեռանա, հեռանա, գնա իր միլիոնները վայելի, մենք ոչ ենք ասելու դատելու ենք սրան եւ այլն եւ այլն։ Հասկանում ենք, որ նաեւ դատելը չես կարող դատել, դե տարբեր պատճառներ կան, բայց եթե սառնասիրտ լինես, լավ էլ կարող ես դատել, ինչը նշանակում հայ առաքելական եկեղեցու Հայաստանի նման սոված պետության կաթողիկոսը գնում է 15,000 դոլարանոց մասաժի, հագնում է 5,000 դոլարանոց կոշիկ, եւ մնացած բաները, որը այսպես ապացույցներ ու բացահայտումներ չկա, չենք էլ ուզում ասել, ուղղակի խոսակցություններ չհնչեցնենք, այդ շատ խոսակցություններ կան իր բիզնեսների վերաբերյալ, Էջմիածին Երևան տրանսպորտի վերաբերյալ եւ մի շարք այլ խոսակցություններ, որոնք խոսակցություններ են դեռևս ԱԱՑ-ն ուզում է բացահայտի, բայց նաեւ այսպես ասած քաշվում է, ասում է, դե կաթողիկոսին ոնց բռնենք, ոնց տանենք, ոնց հարցաքննենք, չգիտեմ, խնդիրներ են տեսնում։ Ամենայն դեպքում, եթե Գարեգին Բ. Կաթողիկոսը հեռացավ, եկավ նոր կաթողիկոս, Գարեգին Բ. Կաթողիկոսը մի քանի բաների պատասխան տալու է դատախազությանը, իր հարստության եւ իր ծանոթ բարեկամներին եկեղեցի մտցնելու համար։ Սա եւս հասկանում ենք, որտեւ եկեղեցին տալ ճանարավորություն, որ խուսափեն զինվորական ծառայությունից, ապրեն պետության հաշվին եւ բարերաժների հաշվին, շրջագայեն ամբողջ աշխարհով մեկ, եւ ինչպես Հայաստան ունի դեսպաններ, որ դեսպանը այսպես լավ պաշտոն է, իրենք էլ ամբողջ աշխարհով մեկ ունեն եկեղեցներ հայկական համայնքներում, եւ Գարեգին Բ. Կաթողիկոս, այսպես ասած, իր դեսպանները նշանակում է տարբեր երկրներում, եւ իր ծանոթ բարեկամները դառնում են նաեւ տարբեր երկրներում, այսպես ասած, այնտեղի սրբազանները։ Մի հատ էլ Տավուշի սրբազանը դրել, թե այսքանը բերի տեղավորի, քեզ էլ տեղավորեմ վարչապետը։ Դուք եք որոշողը Հայաստանում ով է վարչապետ լինելու, Գարեգին Բ. Կաթողիկոս, հանգիստ նստեք ձեր տեղը, եւ վերջնական ենք ասում, որ չփորձեք կերոնը մտցնել քաղաքականություն, չնայած մտցրել եք արդեն, բայց մենք ասում ենք չփորձեք կերոնավորներին բերել պաշտոնի։ Հայ ժողովրդը միշտ էլ տուժվել է նման եկեղեցականների ձեռքը, այդ որ Կարսի, Վանի եւ մի շարք այլ շրջաններ Արցախի եւ Նախիջևանի գլխավորությամբ հանձնվեցին թուրքին, որտեղ էր հայ առաքելական եկեղեցին, ինչի՞ չէր պայքարում։ Այսօր, որ ինքը 30 տարի Արցախ եղել է մեր ձեռը, եւ մենք չենք կարողացել այդ խնդիրը լուծել թղթաբանությամբ, եւ ամեն ինչ արվել է, որպեսզի երկրորդ պատերազմ լինի եւ Ադրբեջանը պատերազմով տիրանա Արցախին, ինչի՞ չէր եկեղեցին խառնվում այդ գործերին դեռևս նախկին իշխանությունների ժամանակահատվածում, եւ փորձեին բացատրել, որ Արցախը պետքա թղթաբանորեն ստանա իր կարգավիճակը, ոչ թե լինի երկրորդ պատերազմ, որի շանսերը դուք չունեիք։